Լավ եղան այպա սիրելիներս, արևոտ, երևի սենց որ արև լինի, սաղ ձունը քիչ ձունը կհալվի, եթե իհարկե չկա։ Բարի լույս իմ շատ սիրելի հետևորդներ ջան, բարով եք եկել իմ ալիք սիրելիներս, հույսով եմ որ բոլորդ լավ եք, այսօր էլ օրհնյալ օր լինի բոլորիս համար, բոլորիս ընտանիքներում, օրը լավ անցնի, բարի անցնի, ոնց ասեմ, ուրախ անցնի սիրելիներս, դե ինչ ենք պատրաստելու այսօր։ Այսօր պատրաստելու ենք նորություն, թխվածքաբլիթների շարան ենք սկսել։ Դե գնացինք սիրելիներս, որ միասին պատրաստենք։ Ուրեմն սիրելի հետևորդներ ջան, մեզ հարկավոր է 1 բաժակ կաթ, կարող եք կես բաժակ կաթ անել, կես բաժակ ջուր անել։ Հարկավոր է 2 ճաշի գթար շաքարավազ եւ 1 դիսերտ չէ, էլի ճաշի գթալից մի քիչ փոքր դրոշ։ Այս երկուսը խառնում ենք իրար։ Սիրելի հետևորդներ ջան, չմոռանամ հիշեցնել, բաժանորդագրվեք, լայքեք, մի մոռացեք զանգակ կոճակը։ Մեկ ծվի սպիտակուցը լցնում եմ, դեղնուցը պահում եմ երեսին քսելու համար։ Խառնում ենք, որ սպիտակուցը խառնվի։ Արդեն որ փրփրում է, ուրեմն սպիտակուցը խառնվել է։ Հիմա պատրաստում ենք խմորը, ավելացնում ենք կարակ, բուսայուղի փոխարեն կարակ ենք ավելացնում։ Ավելացնում ենք ալյուր, պետք է նորից կապացնենք։ Ավելացնում ենք աղ, 1 դիսերտի գթար։ Այսինքն խմորդ ինչքան որ կա, աչքաչափով պետք է իմանաս ինչքան աղ է ավելացնում։ Սա ընկնենք մի կողմի վրա, մեր չխանգարի։ Գալուրը քիչ է։ Խմորի վրա շատ ժամանակ չանցկացնենք սիրելիներս, երբ որ խմորի գունդը պատրաստ լինի, սիրելի հետևորդներ, մեր թխվածքաբլիթները պատրաստ է, տեսեք ինչ լավ է ստացվել, նայեք, տեսեք, ինչ լավ է թխվել, բոլորն էլ շատ հոյակապ որդներ, մեր խմորը արդեն պատրաստ է, մեր գունդը փափուկ խմոր ենք ստացել։ Հիմա բաժանում ենք մասերի։ Ուրեմն 1, 2, որ մի քիչ փոքր ու մեծ լինի, հետո կդասավորենք մեր ձեռինը ամեն ինչը։ 2, 3։ Ալյուր ենք լցնում,
մեր գնդերը պատրաստում ենք։ Սենց գնդեր ենք պատրաստում ու շարում ենք սինեի մեջ։ Սիրելի հետևորդներ ջան, մի քիչ հետո կմիանանք նորից։ Սիրելի հետևորդներ ջան, ծածկեք հանգստանա, դերը հերթականությամբ բացելու ենք։ Հերթականությամբ գնդերը բացում ենք, դնենք մի կողմի վրա, հետո հերթականությամբ կարակ ենք քսելու։ Դնում ենք մի կողքի վրա սեղանի։ Ստեղ էլ դնենք։ Մեր չկանգարի։ Սիրելի հետևորդներ ջան, ուրեմն գնդերը բոլորը բացեցինք, հիմա հերթականությամբ կարակ ենք քսելու։ Սա 4 կողմով քսում ենք։ Այսպես հերթականությամբ քսում ենք, որպեսզի ձեզ շատ չզբաղեցնեմ, նորից կմիանանք։ Վերջի լիստն է։
Հիմա ծածկում ենք 30 րոպե հանգստանա եւ նորից շարունակենք։ Արգելիններս մեր 30 րոպեն անցավ։ Ուրեմն մեր կենտրոն ենք անում ու կենտրոնից կտրում ենք սենց։ Բաժանում ենք մասերի։ Սրանում լավ չի կտրվում։ Ավելի լավ է դանակով կտրենք։ Մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, ութ մասերի։ Հիմա ստեղից 3 մասի ենք բաժանում։ Ոնց որ ստացվեց։ Հիմա սենց հյուսում ենք։ Ստեղ լավ չի կտրվել։ Առանձնացնենք ու չխանգարեն իրար։ Այսպես առանձնացնենք։ Ուրեմն այսպես հյուսում ենք։ Ոնց եք մազերներս հյուսում։ Ու դնում ենք ջեռոցի տապակի մեջ։ Շարժենք ասենց։ Ստեյց մտցնում ենք տակը, այս ծայրից էլ ենք մտցնում տակը։ Սերի հետևորդներ։ Այս հակառակ տան։ Պարզա չէ։
կարող եք մի քիչ ձգել, մեծ օդ լինի։ Սիրելի հետևորդներ, դե պարզ եղա, մնացածը մենակ։ Սիրելի հետևորդներ ջան, հիմա անկանենք, կծածկենք, մի քիչ կհանգստանան, մի քիչ ժամ կհանգստանան, նոր կդնենք թխելու, ինչ արի է ծածկոցը։ Սիրելի հետևորդներ, ժամանակն է, որ ուղարկենք թխելու։ Ծույլ ենք քսում։ Եվ ուղարկենք թխելու։ Սիրելի հետևորդներ, ուղարկում ենք թխի մաստիճանը, ջերմաստիճանը 190 ջերմաստիճանի տակ եւ վերև, սիրելիներս կհանդիպենք նորից։ Սիրելի հետևորդներ, արդեն մեր խմորեղենը պատրաստ է, մեր թխված կապելիտները, խմորեղեն եմ ասում, ինչ որ այա, շատ ընտիր է ստացվել, սիրելիներս։ Հատ կտրեմ, տեսեք իրարից ոնց է թել լինում, իրարից ոնց է անջատվում, հլա նայեք տեսեք սիրելիներս։ Չեմ ուտում, որովհետև ես այդքան խմորեղեն չեմ ուզում ուտել, չաղանում եմ, ասма թխողը միշտ ուտում ու չաղանում է։ Սիրելի հետևորդներ ջան, դա եթե ձեզ դուր եկավ այս տարբերակը, դուք էլ պատրաստեք, տեսեք ձեր մոտ ինչպես է ստացվում։ Չմոռանաք զանգակ կոճակը, բաժանորդագրվել, լայքել, շատ շնորհակալ եմ ձեր գեղեցիկ մեկնաբանությունների համար, սրտիկների համար, բոլորիդ շատ սիրում եմ, կհանդիպենք հաջորդ հոլովակից։